Դերասանուհի Խաչիկյանը բավականին ակտիվ է համացանցում, օրերս նա Instagram-ի էջում հարց ու պատասխաններ կազմակերպել իր հետևորդների հետ եւ ամենաշատ տրվող հարցերին պատասխանում էր։ Դրա շրջանակներում դերասանուհուն ամուսնության առաջարկություն են արել։ Նա հումորով արձագանքել է այդ առաջարկությանը։ Այն ամուսնությունների վերաբերյալ կարող եք հերթագրվել, ձեզ կկանչեն հարցազրույցի, այսպես է պատասխանել դերասանուհին հետևորդին։ Հավելենք, որ ամուսնալուծված Անին չի սիրում, երբ իրեն խղճում են, նշելով, որ իր ամուսնալուծության փաստը դա խղճալու առիթ չէ։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին եւ ամենաթեժ լուրերից։